Ես շուտ բանես չեմ ձեզ տեսել, կուզեմ, որ ստեզ բոլորից բարև եմ, կներեք, որ մի քիչ ուշ եկանք, տենց կուզեի ձերով բոլորից բարև եմ։ Կարոտելել ենք, քանի որ մարդուն դրված է Աստծուց, որ իրար կարոտենք, իրար համար հոգ տանենք, իրար սիրենք, հարգենք, օգնենք, սա մարդկային որակներ են, որ Աստծուց մարդուն է դրված։ Բայց ցավոք սրտի մենք այդ մարդկային որակները չենք կարողանում նույնիսկ պահել, արդեն անտարբերությունը, արդեն տարբեր տեսակի հոգսերը, եւ ինչպես կասի գերագույն խոսքը Աստծո, սիրո պակասը շատերին, ուրեմն պետք է տանի նրան, որ Աստծուց պետք է հեռանան։ Ցավով եմ նշում աչքիս տեսածը, որ դատարկ, ուրեմն շատ ազատ տեղեր կան մեր այս հավակույթի տեղը, բայց ասեմ ձեզ, Տեր Հիսուս Քրիստոսը սենց տեղեր էլ ա տեսել Խաչի վրա, երբ որ ինքը աշխարհի փրկությունն էր գործադրում, իր մոտ ոչ մի մարդ չկար, սրանով մենք չենք զարմացնի արդյոք։ Խոսքս ասում եմ նստածներիս համար, որովհետև Սատանան նույն փորձությունը մեր առջև էլ ա դնում, ստեղ չգալու, Աստծո խոսքը չլսելու ու դնելու ա, եթե չի դրե, մեր առջև էլ ա դրվելու են ճամփաները, որ աշխարհի ագահությունը, աշխարհի աշխարհասիրությունը խապեց, ստեղ բացականերին չեն գալի, մեր առջև էլ ա դրվում ու դրվելու ա, սա նորույթ չի, Սատանան հին ա և իր արարքներն էլ են հին, և իրա մեթոդն էլ ա հին, ցավոք սրտի այսքան օրինակի ունենալով մեր աչքի առջև Ավետարանի ու Սուրբերի կյանքը, մենք նորից նույն սխալն ենք, զարմանալի ժողովուրդ ենք մենք, բայց Աստված բացի դրանից մեզ մի կարևոր հատկանիշ էլ ա տվել, դա հիշողությունն ա, և էլի շատ հատկանիշներ, խոսքը։ Ես այսօր երկուսի մազին կուզեի իմ սիրելի եղբայրներ ու քույրեր կիսվենք իրար հետ, որ ես դրանից ուրախացել եմ, կուզեմ դուք էլ ուրախանաք, չմտածեք, որ ես եկել եմ ինչ-որ հատուկ աստվածային երկնային պատգամ ձեզ համար իջեցնելու, ոչ, ես ոչ մարգարեմ, ոչ էլ մեծ քարոզիչ, ուղղակի Աստված առած ինչ-որ ուրախացել եմ, կուզեմ դուք էլ դրանով ուրախանաք։ Նոր բան աշխարհի վրա չկա, ինչպես գիտեք, Ավետարանն ա ասում, չես, Սողոմոն իմաստունը, ինչ որ եղել ա, եղել ա, շատերից մեջ մտածողություն կա, գնանք նոր քարոզ լսենք, նոր խոսք լսենք, այտենց բան չկա, սիրելիներս, չխափնվեք, Աստծո խոսքը ասվածը, ասվածը հավիտենականության համար, և մեկ անգամ, փոփոխելիք չի, այլայլելիք չի, հիշում եք, եկեղեցուն ամեն օր ասում է, չէ՞, մենք ստեղ նստածներս, չէ՞, մեր սրտերի մեջ ինչքան ենք փափակե հրաշք տեսնել, ոխ Տեր Աստված, ինչ կլի մի հրաշք տեսնեմ, այս հիվանդը վեր կենա կանգնի, այս փորձությունից իմ երեխեն դուրս գա, այս վիճակի, չէ՞, այս բանն լինի, այս քննությունը, այս չգիտեմ ինչը, ինչ փափակներ եք ունեցել հրաշքներ տեսնելու։ Ես հարց տալիս եմ, խնդրում եմ, դուք ձեզ պատասխանեք, որովհետև այդ նույն ձևի ես եմ ինձ պատասխանը, դրա համար եմ ունենալ, ինձ պետք չէ, որ պատասխաններ տաք, հավատացած երեք, բայց լավա, որ այս հարցերը դուք ձեզ պատասխանեք։ Նույն ձևի, ինչ ձևի, որ փափակել ենք հրաշք տեսնելու, եթե փափագեինք հրաշագործին տեսնեինք, մենք պետք օրհնվեինք, մենք փափագել ենք այդ պահին հրաշքը տեսնենք, ոչ թե հրաշագործին, իսկ ո՞վ է հրաշագործը, մենք շատ ենք ցանկացել, ու այդ հրաշքը կամ եղել ա, կամ էլ չի է, հիմա էլ մեր սրտերի մեջ ցանկություն կա հրաշք տեսնել, հրաշ տեսնենք, որ մեր երկիրը այս անօրինությունից դուրս է կացնում, մեր դահլիճները, սրբազան դահլիճները, սուրբ եկեղեցու լեցուն լինի փրկյալ հոգիներով,
մեր զավակները, մեր երեխեք այդ անտարբերությունից աշխարհի ցանկություններ դուս եկած են։ Չինեն։ Մենք որովհետև չենք փափագում հավատարմորեն հրաշագործին տեսնել։ Մենք ուզում ենք ուղղակի հրաշքը տեսնել ու զմայլվել դրանով։ Երբ որ հարություն առած Ղազարոսին ասում է գալիս էին տեսնում էին, գիտեք ինչ էին ասում։ Ասում է հավատում էին Քրիստոսին Աստծո։ Չէին զմայլվում այդ հրաշքով, իրանք հավատում էին Աստծո։ Բայց կարային չէ ասին, այս ոնց ասին ծաղմարդեցին աշկերի, չորսորվա, ասենց լարի Ղազարոս ջան, տենանք, իդ ոնց էր, ինչ եղավ, բա ոնց էդ մարմինը տպավ իրար, ինչ զգացիր, բան, Ղազարոսին է կայնսնեին, ինքը վկա էր, բան, ինքը ոչ մի բան չէ խոսում, ասում, գալիս են, տենում է, հավատում Հիսուսին։ Մենք հրաշքը տեսնում ենք հրաշքին հավատում, ոչ թե հրաշագործին, մեր շուրջ բոլորը հրաշքը, մենք ոչ շնչում ենք հրաշքը։ Հիմա որ մենք ստեղ կանգնած ենք հրաշքը, որոնք մենք չենք ուզում մանրանալ, լավ, անցած ըլնեն, ես ուզեի, որ մեր սրտի մեջ սրանց վրա խորհեինք, հիմա ես ձեզ համար ուզում եմ մի հատ փոքրիկ հրաշք անել, ես հրաշագործ չեմ, ասել ինձ չհավատա, բայց ես այդ հրաշքը կանեմ հիմա, ու կապացուց եմ ոնց արեցի, մեկը ձեր մեզ մտածում եք երեք ստասուն եղբայրը մի քիչ բան ա եղել, սենց ինչ-որ բան։ Մի հատ խնդրանք ունեմ ձեզ, ստեղ նստածները իմ խնդրանքով հիմա մի մարդու պես ոտքի են կանգնում։ Ձերքներս բարձրացնում ենք, ասում ենք փառք ես Տեր Աստված։ Ամեն։ Խնդրում եմ նստեք հիմա։ Ես ձեզ ոչ մոտեցա, ոչ կպա, ճիշտ է։ Ես երկու հատ խոսք ասեցի, մեկ էլ դուք գրգրգրգր հետ ապսես կանգնեցի, ձերքերներ բարձրացրեցի, չէ՞, Աստծուն փառք տվեցի, ես ով ձեզ չեմ կպել, չեմ կպել, չէ՞, բայց իմ խոսքի զորությունը այսքանիտ աշխատացրեց, ձեր մկանները աշխատեց, վերկացավ ուղեղից գնաց, նյարդերին տվեց, ու դուք իմ խոսքը չմերժելով, հելա կանգնեցի, կլաքի չա, մի հատ էլ Աստծուն փառք տվեցի, որ արժանի ադրա։ Ինչ եք կարծում, այդ ինչ զորություն է, որ ձեր վրա եք ավազդեց, ես էի ձեզ բարձրացնեմ, որ կանգնում էի, ես ձեզ կպա, չէ, ոչ մեկը ինձ չեք կարող համոզի, որ ես ձեզ կպել եմ, այդ իմ խոսքի զորությունն էր, իմ խոսքի զորությունը, որ ձեզ աշխատացրեց։ Հիմա դուք կմտածեք, ես ով դարավ է Սասուն եղբայրը, որ իր խոսքի զորությունն այսքան ուժեղ։ Ես ձեզ հարց եմ տալի, դուք հլա ես գիտեք, բա որ ինձանից ահավոր զորավոր մարդիկ կան, որ հիմա մի հատ զանգով վերցնեն, ասեն ես երկրի դեմ պատերազմը սկսեք ու պատերազմը ասկսեմ ու հազարավոր մարդիկ են զոհվում, բա որ ինձանից շատ ավելի զորավոր մարդիկ կան, որ տանը նստած երեխուն, ասում են գնացեք, ես ընտանիքը վերացրեք ու գնեմ վերացնում են, նրանք չեն անում, ով անողը գիտեք, այդ մարդկանց խոսքի զորությունը, բա որ էլ չեմ ասում մեծ երկրների ղեկավարների խոսքի զորությունը ախմախություններ անելու հանկարծ պատրաստել են, ինչեր կանեն, երկրագնդի կեսը մի րոպեի մեջ կարան վերացնեն իրանց խոսքի զորության, ու հիմա շատերս տեսնում ենք ավետարանի ճշմարտությունները կատարվելիս, որ ասում է շատ ուրեմն պատերազմների ձայներ պիտի լսեք, չէ, ինչքան ենք լսում ամեն օր,
Նորությունների 98%-ը աղետների, պատերազմների, վթարների, տարաժամ մահերի մասին ախոսքը։ 98%-ը։ Գնացեք, բացեք նորությունները, կարդացեք։ Հաշվել եմ մատերիս վրա 9 հատ վատ նորություն են ասում, մի հատ լավ, կամ միջանկյալ, կամ չեզոք, ուղղակի տեղեկություն նորությունը չէ, այդպես ասեմ։ Լավ լուր մեր ականջները էլ վաղուց չի լսում։ Բասա ավետարանը չի կատարվում, կատարվում է։ Հիմա կասեք, ինչ կապ ուներ Սասուն եղբայրը, որ այս խոսքի զորությունից խոսեց։ Մենք քրիստոնյաներս, որ ես ոչինչ էի, եկա ձեզ ասեցի, ստեղան իմ խոսքի զորությունը ձեզ հելցրեց, չէ՞, հրաշք չէ՞։ Ես ձեզ ապացուցեցի, որ հիմա կարան շատ երկրների ղեկավարներ զանգով երկիր վերացնել, ու կարան։ Ես ձեզ հարց եմ տալի, որ դուք ձեզ պատասխանեք, բա Աստծո զորությունը, իր խոսքի զորությունը ինչքան ուժեղ էր, որ ինքը ասաց ու կատարվեց, չէ՞, հավատո՞ւմ եք նրան։ Ես տիեզերքը Աստծո խոսքով կատարվեց, իր խոսքը ասվեց և կատարվեց։ Հիմա ամենակարևորագույն հարցը, բա մենք ով դառանք, որ այդ խոսքը ամեն օր մեր ձեռքին ասմա կատարեք ու մենք չենք կատարում։ Ինչ ենք մենք, ով ենք մենք, հարցիս պատասխանեմ, մենք էտ ով ենք դառել։ Ես տիեզերքների առաջի խոսքը այդքան զորավոր, որ Սասունը ոչինչ տեղով ասեց, վեր կացեք, կայնենք, մենք կայնեցին, բայց տիեզերքի առաջի խոսքը, որ ես տիեզերքներն արարեն, մեր ձեռի տակ 30 տարի Աստված շուրայլորեն մեզ տվել է, ու մենք տնտնը մենք չենք կատարում։ Հա, այսօր կանեմ, լավ դե, այսօր դե Աստված ասել է, սենց ասել, նենց ասել, լավ ասել, ոչինչ, և Սատանան, ինչ անեմ, հիմա երկրորդ բանի վրա եմ ուզում ձեր մեր միտքը տեղափոխել, մեր հիշողության մեջից անեմ ու շպրտում Աստծո խոսքը։ Հիմա կասեք, Սատանան է մեղավոր, չէ՞, անչ ունեմ ասելու, ես էլ ձեզ հետ կարամ ասեմ, Սատանան մեղավոր։ Են մի հատ առակ կար, են վանականների մասին պատմությունը, որ ձուն է փմամոմի վրա, հա՞, լսել եք։ Պարքի շրջանալում ես խեջ վանականը չի կարում էլ է, պահի ասմա գոնե ձուտ եմ, լավ ինչով է թե մեր ձուն, ջուրմուր դրել բարարել երազդել, աղբերերը կտենան, դե վանա հայրեք, իմանալ լավ չի բան։ Այդ ձուն դե շորը երկարա չէ, մի ձուն պահելը հեշտ է, սենց պահմա ամեն օր, աղոտքանելը զբան մոմի վրա պահմա, սենց շորին էչ, էպ հմա, էպ հմ ձուն տան, խելոտ ու տմ։ Դե գիտեք, ինչպես միշտ բռնվում են այդ մարդիկ, վանա հայրեք անչմաս մախր, սենց էս ինչ է սարել, պահքի շրջան տնաշեն, չէ իր կարամ չպահեիր էլի, տենց ոնց գայթակղվեց իր բան։ Ես մա վանա հայճան, Սատանը խապեց, Սատանան դուս է գալի, ասմա ախր ինչ կներեք, բայց այս խոշի ասում, բայց ես հետ ձևը նոր սովորեցի, մոմի վրա ձու եպելի, ոնց կեզ խավեցի, ես էլ չգիտեի ասմա, որ կարելի է մոմի վրա ձու եպելելի։ Հիմա մենք շատ բաներ կա, որ մենք ենք անում, մեր միտքն անում, ասում ենք կգցենք Սատանայի վրա, շատ բաներ կա, ասում ենք Տեր Աստված, քո կամքով լինի, բայց մեր կարծիքն է ու մեր կամքն է, ու այնքան ենք մտածում մեր կամքը Աստծո կամքին ենք տվել, մեր կարծիքն էլ ենք համարում, որ Աստծո կամքն է, այնինչ Աստված մեզ համ խոսք ա տվել, համ հիշողություն ա տվել, մեզ ուղեղ ա տվել մտածելու, որպեսզի մենք պարտավորվածություն և պարտականություն ունենանք մեր խոսքի տակից դուրս գալու, թե ինչ ենք ասում իրար, մեր պարտականությունն ա մտածենք, թե հիշենք իրար, այսա հիշողության համար կխոսեմ։ Մենք շատ բաներ խոսում ենք, իրար վիրավորում ենք, իրար անտեղի խոսքեր ենք ասում, չէ՞, մտածելով հանդերձ, որ սա Աստծո խոսքն է, Աստծո կամքն է, այնինչ մենք կարանք այդ խոսքը զորություն ունի, մարդուն կարանք կործանենք,
երեխուն կարանք կործանենք, քրոջը կարանք վիրավորենք, երկսարի սուրը ավետարանը հատուկ խոսքի համար ասում ասում զգուշ մնացեք ասում, համ քեզ կվնասես, համ դիմացինի ասում, չէ՞։ Հիմա մենք մեղա Աստծո, մենք ինչքան փուչ խոսքեր կունենանք ասած երկրի երեսին մեր ապրած կյանքի ընթացքը։ Ավետարանի մեջ առաքյալը նշում է հատուկ, որ ամեն մի ասածը փուչ խոսքի համար պատասխան ես տալու։ Մեր դատաստանի օրը ո՞նց հալնելը, սա շատ լուրջ բան է, սիրելիներս, բայց ավելի լուրջ բան կա Աստծո խոսքի մեջ, որ ասում է այսօր է ապաշխարության օրը, մենք այսօր, այսօր հրաշքա, կարանք պրծնենք դրա տակից, այդ ինչ փուչ խոսքեր ասել ենք անկապ, չէ՞, որ մարդկանց վիրավորել ենք, որ ստիս տեղը, մեր միտքն այդ է իրականության տեղ ընդունել ենք, ստեղից դուս ենք մնացել, Աստծուց հեռացել ենք, այ այսօր հրաշքա, մենք կարանք ասենք, մեղա քեզ Տեր Հիսուս Քրիստոս, ու պրծնենք, հրաշք չի, հրաշք չի, որ մենք այսօր գտնվում ենք ստեղ ու այդ լսեցինք, հրաշքա, հրաշք չի, որ մենք զարթնել ենք, մեռած պարկած քնած ենք սաղորները, ու հանկարծ զարթնել ենք, ջոգել ենք, որ կենթանի են, ո՞վ է իրա քնած ժամանակ հիշում իրան, ոչ մեկ չի հիշում, բայց հենց զարթնում ենք, նորս գնում ենք, որ զարթնել ենք, արա ինչ չզարթնենք, բայց Աստված թույլ տվեց, որ մենք զարթնենք ու այսօր ստեղ ենք, չէ՞, ինչ հրաշքը, հարթ տիրոջ, մենք այսօր կարանք այդ ասած փուչ խոսքերի տակից դուրս գանք, որ այդքան կախված է մեր գլխին, որ ամեն մի փուչ խոսքի համար պատասխան պետք է տանք, այսօր հենց հիմա կարանք դուրս գանք դրա տակից, այդ դատաստանի տակից, որ խոսքը այդքան զորություն է ունեցել, մենք չենք կարեց այդ խոսքին տիրապետենք մեր խոսքին, ու այդքան ավերներ ենք գործել, այսօր կարանք այդ դատաստանի տակից դուրս գանք, եկեք դուրս գանք, ասենք մեղա քեզ Տեր Հիսուս Քրիստոս, ինչքան վնասներ տված կլեմ իմ խոսքով, երկրորդ բանը մեր հիշողությունն է, որի համար կուզեի ձեր ուշադրությունը հրավիրել, որ կան բարի հիշողություններ մեր մեջ, կան չար հիշողություններ մեր մեջ, չէ՞, շատ բաներ կա երանի կտակ մոռանալ, բայց չենք կարող, շատ բաներ կա մեր մեջ, ուզենք մոռանալ, բայց չհիշենք դրա մասին, բայց չենք կարող, ինչ-որ սարքավորումը ջնջելու փչացածա տոլի ուզում ենք հիշենք, էլի հիշում ենք, չեմ ուզում ժամանակակից տերմինները, ալոգիա ու հետ խոսենք, բայց դե ամեն դեպքում նույն բանն է, ցանկացած ես ուրեմն սարքավորումների մեջ նույն հիշողությունն է, բայց իրանց մեջից կարում ենք ջնջենք, անենք, ուրիշը ձայնագրենք, հա, բայց մեր խոսքի զորությունը այնքան է մեծ, որ ջնջել չի կարելի, թեգուս ձայնագրության միջոցով, թեգուս ուրեմն հեռախոսի միջոցով նույն էֆեկտն է գործում, հիշում եք Եսթերի գիրքը, կհիշեք հավանաբար, ես կարամ բացեմ կարդամ, ուրեմն 6-րդ գլխից սկսվում այդ բանը առաջի համարից, բայց կուզենք սենց մի քիչ հիշենք, նոր կկարդամ, ուրեմն մի պատմություն է Եսթերի գիրքը, եթե կարդացել եք, ես մի քիչ հիշացնեմ, եթե չեն կարդացեք, կգնանք կկարդեք, այս Եսթերը, Եսթերի ժամանակները, հրեա ազգը, ուրեմն գերի էր Բաբելոնում, հիշում եք, Ասորեստանը, եւ Արտաշես թագավորի ժամանակներն ա, ինչ որ նմ ասվերես Արտաշես թագավորի ժամանակը, եւ այս թագավորը հրամարտա արձակը, որպեսզի ինչ անեն հրյաների, ոչնչացնեն, բայց մուրքի անունով մի հրյա անը, որ ժամանակների առաջ, ժամանակներ առաջ այս թագավորի կյանքը փրկացան, ֆիլմն է տեսած կնա հավանում, ուրեմն այս հրովարտակը ուժի մեջ է մտնում, հիշում եք, հաստատ պդի կոտորեն հրյաները, հաստատ, մեկ էլ այս թագավորի քունը չի տա, թագավորը էլ քունը չի տա,
Ինչ անի, ինչ չանի, մենք հիշում ենք, մենք էլ ենք նույն բանն անում, ասում են, բերենք գիրք արդան, քուրներս կտալի։ Սրան խորհրդական ա ունենը, հեշ ձեզ հետ եղել ա, որ գիրք արդան, քուրները տանը, գիրք արդալով։ Լնում ա չէ, երեխ եք էլ են, գիտեն, հեշ գիրքը մեր մենք քուրներս տանում, լավ։ Այս թակավորը նույն վիճակի մեջ առնա, քունը չի տանում, այս խորհրդականը գիտեն եմ այս ձեր, ասում ա, բերեմ, ես կմար գիրկ կարդա, են էլ ինչ գիրկ, հիշատակարան առան, պատմություն չի լեմ, հիշատակարաններ ասում ա, դե են եմ կարդա, երբ քունը կտանի, կտանի, պարզ, պարզ, հիշատակարն էլ որն ա, որ ժամանակ ինչ ա կատարվի, խի ա կատարվի, ոնց ա կատարվի, ով ա արել, մեկ էլ հաստմ ա մի տեղի, որ Թագավորի կյանքը մի հատ մուրք է անունով հրյա փրկեց։ Ասում է, իմ կյանքը, ասում է, որը մուրացել է, ասում է, այդ ով այդ մուրքը, բաս մա չես իշան տարիներ առաջ, սենց պատմություն տեղի ունեցավ, այս մարդ եկավ ասեց, որ քեզ պդի սպանեն այդ բաներին էլ ծառաներին, սպանողներին, դավադիրներին, տարար կախեց, իրոք կյանքը փրկեց, որ ասում է, լավ, իրոք ճիշտ է։ Բա ինչ արեցիք այդ մուրքի եմ ուրեն կյանքը պրկել եմ, բա մեր չի կա, հարասմա ամոր չի էր այդ մարդին կյանքը պրկել է, ես իմ բարերը որ պատում, նույն բանակի, նույն սենար, դու պան չեք արել, հրեք գնացեք այդ մարդում լաբերեք, մի հատ պատիրտա, ուտենց էլ ասում, բա ոնց պատիրտա, մի ինչ անել, ես բանին կանչում ա, հիշում եք են ամանին, ամաներ ա ասում է համար լայասա ոչ պատիրտա մորքեին, սենց բան արեցան, ասում է սենց բան են արա գնա նստեցրու ձիվ ուրին, սենց ընենց հարջ չկանում, դու մի ասի ատենց էլ անամ, ու սրանով ինչ հատ տեղի ունեն եմ, ես հլա հետ, ես սենա, ասում է ես թե լսի դու այդ մարդոն պտի սպան ես եք ուտ դրան է դրա ազգին էլ, ասում է խի, ասում է բա սենց հրաման ես տվել, որ ամբողջ Իսրայելին պտի կոտոր ես, էյ ասում է սա լավ բան չի, լավ բեր իմ մատանին իմ պեջատը տամ, հիմա էլ դու հրաման դրել, որ կարանակ պաշտպան, ինչ նա խոսքի սիմաստ, մի ամբողջ ազգ, են էլ ինչ ազգ, Աստծո ընտրյալ ազգ, գերության մեջ, կախված կործանումից, հիշում է, կործանվում է, թագավորի քունը չի տանան, ինչ որ մի հատ բան ա հիշել, կարդել է, ես կապ չունի, մտածում ես ասենք տարրական բաներ ա չէ, բայց թագավորի հիշողությունից կախված է ազգի փրկություն և Աստված գործեց այդ աներևակայելի մեթոդներով, որ մեր համար շատ հասարակ բան էր թվում, ինչ արեց, Աստված հիշեց այդ մարդու արած լավությունը, հբանա թագավորը հիշեց այդ մարդու արած լավությունը ու իր ազգին փրկեց, հիմա հարց, մեր մեջ ինչքան մեզ լավություն արած մարդիկ կնեն, որ մենք հիմա թշնամի ենք համարը միրանց, որովհետև 10 հատ լավություն են արել, հանկարծ մի հատ մեզ վատություն են արել, մենք այն լավությունները շպրտել մոռացել ենք, եկեք հիշենք, հիշողությունը լավ բան է, կարա մարդունը սպանի, կարա փրկի, էլ չեմ ասում ազգին կարա սպանի, կարա փրկի, տեսեք հիշողությունը, տեսեք հիշողությունը ծննդոց գրքի 40-րդ 14 համարի մեջ Հովսեփը շեշտում ա, հիշում եք Հովսեփին, ասում ա ինչ կլել ա, երկու սրն նստած ենք, որ դու այդ հաս հետ գնալու ես, երազը տեղել եմ հաստատ, դու գնալու ես Փարավոնի առաջ կանգնել, բայց որ գործերդ լավել է, ինձ կհիշես էլ, անցնում ա տարիներ, մի օր այս մարդը հիշում ա Հովսեփին, դուք ինչ եք կարծում, Աստվածը տենց տվել էր Հովսեփի կյանք ու ճակատագիր էդ մարդ ու հիշողության հաշվին, չէ, տենց մի կարծում, ժամանակներ էլ կանցնի, տարիներ էլ կանցնի, բայց Աստված իր խոսքին տերա, ուղակի ուզումա դու էլ գործես,
քու օղերն էլ գործի, քու խոսքն էլ գործի ըստ Աստծո ուսածի։ Մենք որքան ենք մեր հիշողությունը եւ մեր խոսքը այսօր, որ այդտենց Աստվածային պարգեւը մեզ փչացրել։ Եկեք ասենք Տեր Աստված, մեր հիշողությունները նորոգի, մենք մեր մտքի մեջ է։ Ես չեմ ուզում էլի ավել բարեր բերեմ ձեզ համար, որ տպավորություն գործեմ, որ քարոզի չեմ, որ ավետարանը գիտեմ, չէ։ Ես ուղղակի ձեր ախպերն եմ ու դուք ինձ լավ ճանաչում եք, բայց ավետարանի խոսքը մնում է ավետարանի խոսք, որ միշտ պետք է կատարվի, որպեսզի մենք հրկվենք։ Աստված մեզանից այս աստվածաշնչի մեջ շատ ավելի սիրելի զավակներ ա ունեցել, շատ ավելի հավատարիմ մարդիկ ա ունեցել, բայց երբ որ իրեն դավաճանել ու հեռացել են, չի խնայել, մեզ էլ չի խնայել ու հավատացած եղել, եթե մենք Աստծո խոսքից հեռանանք։ Դուք չմտածեք, որ Աստծո սիրելիներն ու սուրբերն են ստեղ նստած, ինչ ուզեն կանեն, ապտենց ավետարան չկա, կարող ա Դավիթից լավն է, լայքի մեզ ներթալնա, կամ Սողոմոնի մասնումից, կամ Սամուելից, կամ Սավուղից, ու մասը, կամ Ադամից, հեն կարող ա եվ այս լավն են, ինչ է կնց, թե առաքյալներից, որից ասեն, մի հատ տանուն տվեց, որից մենք լավն են, ոտերի տակի հող արժանի չեն, իրանք մենք երկնքի թագավորության մեջ աթոռներ ունենք, մենք իսկի մի հատ խալիչ ունենք փոքր, որ գցենք ոտերներից, բանավտակներից նստենք, այդ էլ չենք ունենա։ Եթե Աստված նրանց չխնայեց, մեզ ո՞նց ա խնայելու, մեզ ո՞վ ա խաբում, Սատանան, չխաբնվենք, մեզ խաբող կա, հաստատ մի հատ խաբող կա մեզ, որ սենց համոզել ա, արխայն ինչ ուզում ենք անում ենք մեր այս հիասքանչ տված կյանքի պարգևի հետ, մտածելու, որ Աստված մեզ կների, մեզ հաստատ մեկը խաբում ա, չգիտեմ որտեղ ա խաբում, բայց խաբում ա, սենց քրիստոնեություն չի լինի, ուր ա մեր հավատարմությունը։ Վերջի հարցն եմ ուզում տամ ու բաց, ես չնախատեսվածը, ստեղ նստածներիցս, ինձանիցս սկսած, ով կարա իրան հիմա պատասխանի, ես պատրաստ եմ այսօր մեռնելու Քրիստոսի համար, ինձ մի պատասխանի, գնաք դանը, տանը կամ հիմա Աստծուն պատասխանեք ու տակից դուրս եկեք, սա ավետարանն է։ Ես ասեցի այն խոսքերը, ինչ որ Աստծուն խոսքի մեջ կարդացել եմ, եթե մենք պատրաստ չենք այսօր, հենց հիմա Քրիստոսի համար մեռնելու, մենք մեր վրա աշխատելու տեղ ունենք, եթե պատրաստ ենք, այլ ավելի պատրաստ ենք, սա շատ լուրջ բան է, այս է քրիստոնեությունը, որ Աստված մեզնից ուզում է, ու մեր շարժիչ ուժը, սրան տանող ուժը, այս ամեն ինչ ինչ որ պատմեցի, սրա պարգևը, առաջ գնալու մղումը, հավիտենական կյանքի արժանանալու հավատքն է, մենք մեր հայացքները պետք է ուղղենք, այս բանն անենք Քրիստոսին հասնելու համար, Աստծուն հասնելու համար, հավիտենական կյանքին արժանանալու համար, մեր տեսիլքը Քրիստոսի հետ միավորվելն է, եւ սա պետք է լինի մեր առաջ մղող ուժը, եթե մենք այդ ուժը չունենանք, ճամփին պետք է թուլանանք ու ընկնենք, լավ է, իրար տեսանք, հարգեցինք, ջան, ուրբան, վայ ապրենք մենք, վայ ոնց ենք, ինչ ենք, այսօր կթուլանանք, որովհետև եկուս կտնակ սասուն, երբ որ ընկած վիճակը, նրա ընկած վիճակը որոսը ոչ պես է կատարյալ, չէ, ու ես եք եմ, բայց որ մեր տեսիլքը ուժը Քրիստոսն ա, ես առաջ եմ ընթանալու, ու իմ նպատակը ո՞ն ա, հավիտենականությունը ժառանգելու տիրոջիցս, որ ինձ համար խաչվել ա, Տերը դրա համար ա եկի աշխարհ, որ մեզ փրկի, կա ուրիշ ավետարան, ինձ բացատրեք, ես հասկանում, դա լոկոմոտիվ ա, շարժիչ ուժ, ցանկացած քրիստոնյայի համար, յուրաքանչյուր քրիստոնյա, եթե իր մեջ մի օր մարեցրեց այս հույսը հավիտենականությունը ժառանգելու և Քրիստոսի փրկությունը մերժելու, չի կարող ոչ մի մեղքի հաղթել, սա է մեր շարժիչ ուժը,
այսօր մեղքին հաղթելու։ Եկեք, այս մեր հայրերը վաղուց իմացել են, չմտածեք սա ինչ-որ հայտնություն է։ Հիշում եք, որ ինչ ասում առավոտ լուսոյի մեջ ներսես, նորոքիա մեր մտքերը, նորոք զարդարի, չէ, նորոքիր մեր մտքերը, մեր հիշողությունները, չէ, մեր խոսքերը, սրանք շատ կարևոր բաներ են, սիրելի եղբայրներս ու քույրերս, որ մենք մի գուցե խափնվելով սատանային անփութությունից, մոռանալով աստծո խոսքը, մոռանալով գործի լրջությունը թերացել ենք այսօր փրկության օրն է, եւ սա հրաշք է, որ մենք այսօր ստեղ ենք ու զարթնած ենք, արթունենք դեր մեր աչքում։ Այսօր հնարավորությունն է, որ մենք տիրանանք հենց դրա։ Ամեն, այսքանը, շնորհակալություն, Փառք Տիրոջը, որ Աստված մեզ հնարավորություն տվեց այսօր ստեղ գտնվելու և միասին կիսվելու իր խոսքը։